Այս երկու օրը, երեկ եւ այսօր, մենք զրույց ենք ունեցել Ռուբեն Վարդանյանի ընտանիքի հետ, պարբերաբար ենք խոսում, բայց այս երկու օրը նրանք մեզ հետ խոսեցին այլ բովանդակության։ Հարգարժան իր կինը, հարգարժան տիկին Վերոնիկա Զոնաբենդը եւ քույրը, շատ սիրելի տիկին Մարինա Ալեսը, մեզ խնդրել են դադարեցնել հացադուլը։ Մեզ հորդորել են ուժեղ պահել Ռուբենին, որպեսզի հանկարծ այստեղ մեր քայլով որևէ կերպ նա այնտեղ վատ չզգա նաև մեզ համար, այնտեղ էլ լինի ամուր, ուժեղ նաև մեզանով։ Նրանցից առավել որևէ մեկս չենք ուզում նրա վերադարձը, սա երկրորդ կարծիք այստեղ չկա։ Եվ հետևաբար մենք, խոսելով իրենց հետ, խոստացել ենք, որ կդադարեցնենք հացադուլը։